ասում ենք սիրտս քաղցր է ուզում։ Իսկ ինչ է իրականում ուզում մեր սիրտը, ինչ է սիրում, սնունդ սրտի համար։ Մեր սիրտը սիրում է կանաչ բանջարեղեններ, որովհետև կանաչ բանջարեղենները եւ հատապտուղները, որոնք շատ հզոր հակաօքսիդանտներ են, օգնում են վատ խոլեստերինի իջեցմանը, որն էլ բնականաբար արդեն մեր սրտի աշխատանքը կարգավորում է եւ զերծ է պահում ինֆարկտից։ Եւ ինչպես ասացինք, նորից մեր սիրտը նաեւ սիրում է օմեգա 3-ով հարուստ մթերքներ։ Սրտի աշխատանքի համար նաև շատ կարևոր են կալիում պարունակող մթերքները, օրինակ լոլիկն է շատ օգտակար մեր սրտի աշխատանքի համար, վիտամին C պարունակող մթերքները, սխտորը օգտագործեք ձեր սննդակարգում, որտեվ նորից էլի բարձր հակաօքսիդանտ է եւ էլի օգնում է սրտի աշխատանքին, խնձորը, էլի իր մեջ պարունակող երկաթի, այո, եւ վիտամին C պարունակող մթերքները։ C պարունակող, շատ վիտամին C պարունակում, օրինակ մասուրը, հիմա արդեն կարող եք գնել մասուրը եւ չորացնել եւ ձմեռվա ընթացքում խմել, ինչու՞ չէ, դուք նաեւ կօգնեք ձեր իմունիտետի բարձրացմանը, շատ օգտակար է, պղպեղները, գունավոր պղպեղները շատ մեծ քանակությամբ վիտամին C են պարունակում, հետո արդեն գալիս է նարինջն է, կիտրոնն է, կիվին է, նորից հարուստ վիտամին C-ով։ Պետք է միշտ ունենանք սրանք մեր սննդակարգում, այսինքն մենք չենք կարող մեկ-երկու անգամ օգտագործենք, ասենք սրտին լավ է եւ վերջացնենք։ Ոչ, դրանք պետք է լինեն մեր սննդակարգում ամեն օր։